Եւ եթե ձեզ համար ավելի կարեւոր է ձեր սուտ կենացը, մեր պապերի կեղծումը, մեր երեխաների հեգնանքը, կերեք, խմեք, 6-ին այստեղ, հետո Ծիծեռնակաբերդ։ Գարեգին Ներսիսյան, Վեհափառ Հայրապետ, Սերժ Ազադի Սարգսյան, հայրենակիցներ։ Մենք ունենք ժամադրություն ճակատագրի հետ, մեր պապերի եւ ամենակարեւորը՝ մեր ապագայի հետ։ Թող այսօր եռաբլուր չլինի, Մոնթին, Լեոնիդը, Սպարապետը, Գուրգեն Մարգարյանը մեր սրտում, մեր տղաները։ Ծիծեռնակաբերդ, ժամը 6-ին շարժվում ենք։ Մենք ունենք պայմանագիր, ինչպես Կարինն ասաց, մեր պապերի եւ երեխաների հետ։ Ով ուզում է հարգել ժողովրդին, ով ուզում է ներողություն խնդրել, ով ուզում է տղամարդ լինել, հերոս, եւ ոչ երբեք ստրուկ։ Եթե ձեզ պետք է Բաղրամյան, գնացեք, ձեր կեղծ նախագահի հետ հաշիվ լուծեք, իսկ մենք գնում ենք ազգի միասնության, մենք գնում ենք մոմերով, գնում ենք աղոթքով եւ գնում ենք վաղվա օրով։ Ով խփվեց, խփվեց, վաղը հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության վերածնունդն է, հարությունն է, առավոտ լուսո, արեգակն արդար, կտեսնենք, այդ արշալույսը կտեսնենք, ժամը 6-ին, հաջողություն։ Պարոն Հովհաննիսյան, ասեք, դուք ակնկալում եք, որ Սերժ Սարգսյանը կգա հրապարակ։ Կարելի է։ Համարում որ քո հարցը ավելորդ է։ Չեմ սպասում իրեն։ Արշալույսը ինչպես պետք է գա։ Արշալույսը հայ ժողովրդինն է։ Արշալույսում չկա Սերժ կամ Ռաֆի, կա հայ ժողովուրդ եւ Հայաստանի Հանրապետություն։